Առաջին լրատվականին հարցազրույց կտա տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի հիմնադիր տնօրեն Ռիչարդ Կիրակոսյանը։ Պարոն Կիրակոսյան, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Ուզում եմ սկսել մեծ պատկերից։ ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո Բաքուն տասնամյակներ շարունակ բանակցությունների քողի տակ սպառազինվում էր, պատրաստվելով պատերազմի։ Ձախողված բանակցությունների արդյունքում պարտություն կրեցինք, կորցրինք Լեռնային Ղարաբաղը։ Ուր են տանում ձեր կարծիքով այս նոր բանակցությունները դեպի պատերազմ, թե խաղաղություն։ Բարդ է ասել, թե որ ուղղությամբ է գնում խաղաղության գործընթացը, քանի որ իրականում չունենք խաղաղության գործընթաց, չունենք դիվանագիտական, անկեղծ կամ իրատեսական բանակցություններ։ Ադրբեջանի մաքսիմալիստական դիրքորոշումը շարունակական զիջումների պահանջով խաթարում է դիվանագիտությունը։ Կարծում եմ երկու պատճառ կա։ Առաջինը 2020-ի պատերազմի վտանգավոր նախադեպն է, երբ Ադրբեջանի նախագահը ուժի կիրառումը հակադրեց դիվանագիտությանը, ինչը խարխլում է արևմտյան արժեքները։ Երկրորդ պատճառն այն է, որ տեսանք, թե ինչպես 2020-ի պատերազմով մեկնարկեց ժողովրդավարության նկատմամբ բռնապետական ուժի հաղթանակը։ Եվ ուժ կիրառեց անպատիժ։ Ուժի կիրառումը վավերացվեց, արդարացվեց, ցավոք, եւ եթե անտեսենք այս փաստը, վստահությունը դիվանագիտության նկատմամբ կնվազի։ Ինչու պիտի սա մտահոգի արևմուտքին, պարոն Կիրակոսյան։ Արևմուտքը մտահոգված է եւ պետք է մտահոգ լինի առնվազն երկու պատճառով։ Հայաստանը կենսունակ ժողովրդավար երկիր է լեգիտիմության բարձր մակարդակով, ավելին քան ունեն հարևանները։ Երկրորդ պատճառն այն է, որ Ուկրաինա Ռուսաստանի անհաջող ներխուժումից հետո Ադրբեջանի ուժի կիրառումը ստեղծում է շատ վտանգավոր նախադեպ։ Այսպիսով զարգացումներն ավելին են, քան Հայաստանի ռազմավարական նշանակությունն է, որն ի դեպ մեծացել է։ Միևնույն ժամանակ կա վտանգ, երբ խրախուսվում է ադրբեջանական ագրեսիան։ Իրանի արտգործնախարարությունը բազմիցս հայտարարել է, որ չի հանդուրժելու սահմանների փոփոխությունը տարածաշրջանում, Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը հայտարարեց, որ եթե Ադրբեջանը խախտի Հայաստանի տարածքային ամբողջականությունը, հետևանքներ կլինեն։ Այս երկու հայտարարությունների հիմքում ընկած է Ադրբեջանի ագրեսիայի դիմելու մտադրությունը։ Հարցն այն է, կդիմի Ադրբեջանը ագրեսիայի, հաշվի առնելով երկու գերտերությունների համընկնող դիրքորոշումը Հայաստանի տարածքային ամբողջականությունը պահպանելու վերաբերյալ։ Ի դեպ նկատեմ, որ սա այն եզակի դեպքերից է, երբ այս երկու գերտերությունները որևէ հարցի շուրջ համակարծիք են։ Շատ լավ հարց է։ Հիմա տեսնում ենք, որ ստեղծված աղետալի իրավիճակի թերագնահատված լինելը հանգեցրել է զսպման մեխանիզմի վախճանին, երբ իրականում այսօր ոչ ոք եւ ոչինչ չի կանգնեցնում Ադրբեջանին։ Արդյունքում անգամ այսօր, երբ մենք խոսում ենք Ադրբեջանի զինված ուժերը շարունակում են մնալ Հայաստանի սուվերեն տարածքում, այլ կերպ ասած վտանգը ոչ միայն իրական է, այլ կա նաև նախադեպ։ Միանգամայն իրավացի եք, կա շահերի պատահական համընկնում Միացյալ Նահանգների, Իրանի եւ նույնիսկ Ռուսաստանի միջև Բաքվից հնչող սպառնալից հռետորաբանության համատեքստում, որում կա տարածքային պահանջ Հայաստանի նկատմամբ, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը, բայց կարծում եմ, որ Ադրբեջանը դիվանագիտական առումով գտնվում է մեկուսացման մեջ եւ պետք է գին վճարի նման մաքսիմալիստական ագրեսիվ կեցվածքի համար։ Բաքուն գին կվճարի հավանական ագրեսիայի դիմաց։ Ես նշեցի, որ երկու գերտերություն հայտարարել է, որ դեմ է ագրեսիային, բայց հայտարարությունը դեռևս անվտանգության երաշխիք չէ։ Իրավացի եք եւ այս հարցը վերաբերում է ավելի շատ արևմուտքին, քան մեզ։ Միևնույն ժամանակ կարծում եմ, որ Եվրոպայի կողմից կա իրական շահագրգռվածություն եւ հանձնառություն Հայաստանին անվտանգային ավելի մեծ աջակցություն տրամադրելու հարցում եւ ցավոք ավելի քիչ շահագրգռվածություն եւ հանձնառություն կա Ռուսաստանի կողմից Հայաստանում անվտանգության բացակայության խնդիրը լուծելու տեսանկյունից։ Միևնույն ժամանակ կարծում եմ, որ երբ խոսում ենք գին վճարելու մասին, ապա Ադրբեջանին պետք է պարտադրվի այդ գինը,
Իսկ արևմուտքի կողմից Բաքվի այդ նավթային գործարքը կամ այլ քայլեր Ադրբեջանին հանդարտեցնելու նպատակով սխալ են։ Խաղաղության դիմաց Բաքուն հետևյալ պահանջներն է ներկայացնում. Փոխեք սահմանադրությունը, սահմանագծեք եւ սահմանազատեք մեր ուզածով, միջանցք տվեք, միջազգային դատական ատյաններից հետ կանչեք բոլոր հայցերը։ Եթե հույզերը մի կողմ դնենք, այս պահանջներից որին պիտի համաձայնի Հայաստանը, որին ոչ։ Շատ լավ հարց է, երբ խոսում ենք Ադրբեջանի մաքսիմալիստական դիրքորոշման կամ այսպես կոչված խաղաղության պահանջների մասին, վերջինը կլինի հատուցումների մասին նոր պահանջ, որքան էլ անհավատալի թվա, Ադրբեջանը պահանջի ետևից է ներկայացնում առանց պատասխանի սպասելու, ինչը ավելի շատ պայմանավորված է նաև Ադրբեջանի ներքին քաղաքականությամբ, քան Հայաստանից սպասելիքներով։ Ուստի Հայաստանի համար մարտահրավերը այն է, որ պետք է հասկանա, որոնք են Ադրբեջանի ներքին լսարանի համար հնչեցվող սին սպառնալիքները, որոնք են իրական սպառնալիքները։ Այս պարագայում կարծում եմ, որ Հայաստանը պետք է սովորի ոչ ասել, այլ կերպ ասած, Հայաստանը պետք է սպառնա, որ կհրաժարվի բանակցություններից, քանի դեռ օրինակ ադրբեջանական զինված ուժերը դուրս չեն բերվել Հայաստանի տարածքից։ Հայաստանը, չնայած թույլ գտնվելուն, լծակների բացակայությանը, պետք է հաճախ ոչ ասի, հրաժարվելով միակողմանի զիջումներից։ Հակառակ դեպքում դա թուլության, ոչ թե ուժի նշան է։ Եթե Հայաստանը լքի բանակցությունների սեղանը պայմանով, որ Ադրբեջանը զորքը հետ քաշի Հայաստանի օկուպացված 215 քառակուսի կիլոմետր տարածքից, սա պատերազմի առիթ չի դառնա։ Այո, կա նման վտանգ, եթե Հայաստանը հրաժարվի բանակցություններից, դա կլինի հօգուտ Ադրբեջանի, կուժեղացնի վերջինիս դիրքերը։ Իմ տեսակետը մի փոքր այլ է։ Ռազմավարական առավելությունը կայանում է սպառնալիքի, ոչ թե կոնկրետ գործողության մեջ։ Օրինակ հապկից դուրս գալու կամ բանակցություններից հրաժարվելու սպառնալիքը շատ ավելի արդյունավետ կարող է լինել, քան իրականում նման քայլի գնալը։ Ինչ վերաբերում է պատերազմի սպառնալիքին, ապա անգամ Թուրքիայի կառավարությունն է Ադրբեջանին հորդորելու նախազգուշացնել շատ հեռուն չգնալ։ Զուտ ռազմական առումով Հայաստանի անվտանգության ապագան շատ ավելի ամուր է, իսկ Ադրբեջանինը շատ ավելի թույլ։ Is much stronger and the Azerbaijani military much weaker than before. This is not. Սա 2020 թվականը չէ։ Հույս ունեմ ռազմական առումով լավ դասեր ենք քաղել, ինչ վերաբերում է Ադրբեջանին, ապա նրանց պակասում է անսպասելիության գործոնը։ Հեռանկարը տեղայնացված է, կլինեն փոխհրաձգություններ կամ սրացումներ, բայց նոր պատերազմ քիչ հավանական է։ Հապկի մասին։ Ռուսաստանը Հայաստանից հստակ պատասխան է ակնկալում։ Հայաստանը մնում է հապկում, թե լքում է հապկը։ Նախ եւ առաջ այդքան էլ համամիտ չեմ։ Ռուսաստանն իմ կարծիքով չի պահանջում Հայաստանից վերջնական որոշում կայացնել։ Ճիշտ է, Ռուսաստանը հիասթափված է, կատաղած, գերծանրաբեռնված, Ուկրաինա ձախողված ներխուժման պատճառով, բայց Հայաստանի կառավարության որդեգրած ընթացիկ ուղին այն է կասեցնել կամ սառեցնել անդամակցությունը հապկին, ճիշտ պատասխան է, որի արմատները ընկած են հապկի ձախողման հիմքում։ Եվ ես կարծում եմ, որ Մոսկվան, ինչպես եւ Թուրքիան, հարգում է ուժը, ոչ թե թուլությունը։ Այս համատեքստում կարծում եմ Հայաստանի քաղաքականությունը ցույց է տալիս, որ իրական մեղավորը ոչ թե Հայաստանն է, այլ որ խնդիրը գալիս է հապկի թուլությունից, Ռուսաստանի անվտանգության սին երաշխիքներից։ Լավրովն ասաց, Հայաստանը դեպի արևմուտք է շարժվում ու ստիպված է լինելու վճարել դրա դիմաց որոշակի գին։ Ինչ հետևանքներ է ունենալու կողմնորոշումը փոխելը Հայաստանի համար։
I think it is. On the one hand, let me explain. Թույլ տվեք բացատրել։ Մի կողմից ես դեռ չեմ տեսնում ճգնաժամի հասնող առճակատում Ռուսաստանի եւ Հայաստանի միջև։ Reaching a crisis. In other words, Լավրովը գնալով ավելի մարգինալ է դառնում որպես սուրհանդակ, այլ կերպ ասած ինձ համար շատ ավելի կարևոր է, թե ինչ է ասում Ռուսաստանի նախագահ Պուտինը, այլ ոչ թե իր խոսնակ Պեսկովը կամ արտգործնախարար Լավրովը։ Մենք դեռ ճգնաժամի մեջ չենք, ճգնաժամի փորձություն կլինի, երբ կամ եթե Ռուսաստանը վերսկսի գազի հարցով բանակցությունները։ Խոսքը Հայաստան մատակարարվող սուբսիդավորվող գազի մասին է։ Միևնույն ժամանակ կարծում եմ, որ Ռուսաստանը շատ լավ է ընկերներ կորցնելու եւ թշնամիներ ձեռք բերելու հարցում։ Հայաստանի պարագայում Ռուսաստանը սխալ հաշվարկ է արել, թերագնահատելով մեր երկիրը։ Այսպիսով կարծում եմ, որ Հայաստանի կառավարությունը պետք է զգուշավոր լինի, չի կարելի ուղիղ մարտահրավեր նետել Ռուսաստանին։ Ռազմավարական առումով առավել արդյունավետ է մարտահրավեր նետել Ռուսաստանի հետ հարաբերությունների պայմաններին, եւ որքան ավելի շատ Արևմուտքը հետաքրքրվի Հայաստանով, այնքան ավելի կմեծանա Մոսկվայի հարգանքը մեր հանդեպ։ Անտալիայում երկրորդ տրեկով ըստ էության բանակցություններ տեղի ունեցան։ Դուք եւս նոր եք վերադարձել Անտալիայից։ Ֆորումի ժամանակ Տոյվոգլարը շեշտեց Թուրքիայի դերը մեջբերում եմ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար։ Մեջբերման ավարտը։ Հիմա Թուրքիան է պատասխանատու տարածաշրջանում խաղաղության հաստատման համար։ Լավ հարց է։ Թուրքիան ավելի շատ պատասխանատու է պատերազմի, քան խաղաղության համար։ 2020 թվականին Թուրքիայի աննախադեպ ռազմական աջակցությունն Ադրբեջանին ապակայունացնող էր եւ խաթարում էր տարածաշրջանի անվտանգությունը։ Չնայած դրան Թուրքիան հիմա շատ ավելի մեծ պատասխանատվություն ունի։ Անկարան մտահոգված է հարաբերություններում տեղի ունեցող փոփոխություններով։ Թուրքիան տարածաշրջանում իր քաղաքական նախաձեռնությունները հանձնել է Ադրբեջանին։ Անգամ հայ-թուրքական հարաբերություններն են Ադրբեջանի ձեռքում։ Ինչը մեծացնում է դժգոհությունը Թուրքիայում։ Երկրորդ, Թուրքիային մտահոգում է այն, որ կարող է ներքաշվել Ռուսաստանի հետ ուղիղ հակամարտության մեջ Ադրբեջանի գործողությունների պատճառով։ Անգամ Գազայի հարցում մեծ տարանջատում կա Թուրքիայի, որը աջակցում է Համասին եւ պաղեստինցիներին եւ Ադրբեջանի միջև, որը գրկաբաց ընդունում է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին։ Ինչ վերաբերում է Հայաստանին, ապա վերջինս պետք է անի հնարավոր ամեն բան օգտվելու այդ տարաձայնություններից ու տարակարծություններից։ Վերադառնանք խաղաղության process-ին եւ կապուղիների բացմանը։ Բաքուն միջանցք է պահանջում, որը Հայաստանի համար հավասար է պետականության կորստի։ Հայաստանի կառավարությունը առաջարկում է խաղաղության խաչմերուկի նախագիծը։ Այս երկու պահանջների միջև հատման կետ տեսնում եք, թե սա փակուղի է։ Այլ կարծիք ունեմ։ Մի կողմից լուրջ չեմ ընդունում Զանգեզուրի միջանցք կոչվող կոնցեպտը, մյուս կողմից էլ Ադրբեջանն այն կարող է անվանել ինչպես ուզում է։ Դա մոլուցք է, ֆետիշ։ Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև նախնական համաձայնագրում ավելի քիչ սպառնալիք կա։ Այստեղ խոսքը ավելի շատ ճանապարհների եւ երկաթուղիների տեղակայման մասին է։ Բանակցություններից հանվել է արտատարածքային միջանցքի մասին կետը։ Ուստի այստեղ քիչ սպառնալիք եմ տեսնում։ Ինձ համար մարտահրավերը գործնականում մանրամասներում է, ով եւ ինչպես է կառավարելու ճանապարհը եւ երկաթուղային հաղորդակցությունը։ Ես կողմ եմ առևտրի վերսկսմանը, տրանսպորտային ուղիների գործարկմանը։ Պատճառը շատ պարզ է, մեզ անհրաժեշտ է տնտեսական անկախություն վերականգնելու համար զսպող մեխանիզմները։
Հենց առևտուրը վերսկսվի, իսկ տրանսպորտային ուղիները գործարկվեն, Ադրբեջանն ավելի թանկ կվճարի շարունակական ագրեսիայի համար։ Շնորհակալ եմ ևս մեկ անգամ։ Առաջին լրատվականին հարցազրույց տվեց տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի տնօրեն Ռիչարդ Կիրակոսյանը։